Այս ինչը իրողություններ են փոխվել, ինչը մարտի 31-ը, մարտի 31-ից մինչև ապրիլ 13-ը, հանրային հեռուստաընկերությունը չի լուսաբանել Նիկոլ Փաշինյանի քայլարշավը, մենք կարող ենք YouTube-ով մտնել նաև բոլոր հաղորդումները, ձեր բոլոր և ցերեկային և երեկոյան։ Դրանից հետո սակայն կտրուկ փոխվել է դիրքորոշումը և սկսած ապրիլի 23-ից ակտիվորեն լուսաբանում ենք Նիկոլ Փաշինյանի գործունեությունը և այլն։ Լրատվական բլոգում կասեք, դու ոնց եք պատկերացնում ձեր հետագա գործունեությունը շարունակել, երբ Հայաստանում գլոբալ իրողություններ են փոխվել, ինչու՞ չի լուսաբանվել Նիկոլ Փաշինյանի քայլարշավը։ Դուք հետևում եք հիմա լրատվական բլոգը, ինքը գործում է և աշխատում է։ Ես ինչու՞ չի լուսաբանվել։ Լուսաբանվում է, դուք նախկինում, մինչև կառավարության կազմի ձևավորումը։ Օրինակ լրատվականի տնօրենը ինձ հետ զրույցում այդ օրերին ասաց, որ հանրությանը չի հետաքրքրում Նիկոլ Փաշինյանի քայլը շարժումը, բայց ինչպես է հմեկում որոշվում, որ այդ ընթացքում այդ օրերին հետաքրքրում էր Սերժ Սարգսյանի մտքով դեպի տուն ֆիլմը հանրության, իսկ Նիկոլ Փաշինյանը չի հետաքրքրում։ Ես չեմ կարող մեկնաբանել, ինչա ձեզ ասել լրատվականի ղեկավարը։ Դա հրապարակվել է հայկական ժամանակում իր ասածը։ Շատ լավ, հանրային հեռուստատեսությունը ինքը լրատվական մասով անում է իր գործունեությունը և լրատվական բլոկը զբաղվում է իր պարտականությունով։ Եթե կոնկրետ ժամանակահատվածներում ինքը իր հնարավորությամբ իրականացնում է իր գործունեությունը։ Հնարավորություն չի եղել լուսաբանել այս ցանկություն տարիների վեր, այդ մեղադրանքը միշտ հնչում է։ Հանրության հարկերի հաշվին թաքցրել է հանրությունից ճշմարտությունը հանրության կյանքում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Լրատվական առումով բլոկադա է ստեղծել։ Հանրայինը ստացել է հարկեր մեզանից, որպեսզի մեզ տա օբյեկտիվ ճշգրիտ և համակոմանի լուսաբանում լրատվություն, բայց չի եղել։ Տվել է օրինակ, չգիտեմ, պաշտոնական ռելիզ։ Հանրային հեռուստաընկերությունը, նախ ուզում եմ մեկ անգամ էլ ավելացնեմ, որ ունի 700 աշխատակից, այսինքն 700 աշխատակիցները ևս հարկատուններ են և իմիջիայլոց իրենք ևս հարկեն վճարում։ Երկրորդ, ինչ վերաբերվում է հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայության հետ կապված բոլոր խնդիրներին, իհարկե հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայությունը բազմաթիվ խնդիրներ է։ Իհարկե դուք հարցնում եք հարցը ինձ և պարոն Ջավենյանին, հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայությունը ղեկավել է հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայության ղեկավարը, և հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայության ղեկավարը որոշել է յուրաքանչյուր տարի, ամեն տարի, ով որ եղել է ղեկավարը, որոշել է հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայության քաղաքականությունը։ Դուք ասում եք, չէ՞, որ շատ բան է փոխվել մեր իրականության մեջ։ Այո, շատ բան է փոխվել։ Դուք չեք միջամտում մարտի 31-ի ապրիլին։ Ես շարունակում եմ պատասխանել։ Դուք դիտավացի եք։ Նախ ես մարտի 1-ի ժամանակ չեմ աշխատել հանրային հեռուստաընկերության պարջահինեն և հիմա աշխատում ենք այսօր։ Դուք իրավացի եք շատ հարցերում։ Ուզում եմ, որ ձեզ ասեմ հետևյալը։ Նախ դեռ մինչև քայլարշավը հանրային հեռուստաընկերությունը ուներ քաղաքական մի պլատֆորմ, որը կոչվում էր Եռանկյունի։ Առաջին անգամ պարոն Փաշինյանը այդտեղ եղել է եթերում և ամենայն մանրամասներով քննադատել բոլոր իշխանություններին, սկսած նախագահից, և այդ ամենը գնացել է եթեր առանց որևէ վարկյան մոնտաժվելու։ Ես բացարձակապես ոչ միայն ես ձեզանից չեմ ակնկալում շնորհակալություն 5 տարիների այն աշխատանքի համար, որ հանրային հեռուստաընկերությունը իր ուժերով իրականացրել է, բնականաբար դա մեր գործառույթն է, այնպես էլ ես կարծում եմ, որ որևէ մեկը պիտի ձեզ չասի շնորհակալություն նրա համար, որ դուք հիմա թույլ չեք տալիս, որ ես պատասխանեմ։ Դուք իրավացի եք։ Եռանկյունի հաղորդման ժամանակ իդեպ ոչ միայն պարոն Փաշինյանն է եղել, բոլոր քաղաքական գործիչները, այդ թվում Արամ Մանուկյանը, Լևոն Զուրյանը, բոլորը, շատ մարդիկ, որևէ անգամ այդ հաղորդումը չի մոնտաժվել, սա որպես քաղաքական բլոգի մի հաղորդում։ Երկրորդը, մեր այն պլատֆորմներում, որտեղ որ հնարավոր է, որ մարդիկ խոսեն իրենց կյանքի և ամեն ինչի գործունեության մասին, հավատացեք, այդ տեղել են եղել և պարոն Փաշինյանը և մյուսները։ Ինչ վերաբերում լրատվական ծառայության, հանրային հեռուստաընկերության տնօրենը և խորհրդի նախագահն երբևէ լրատվական ծառայության ղեկավարին չեն թելադրել իրենք ինչ անեն։ Դուք ինձ հարցնում եք, չեք միշտ ասում, ոչ,
որովհետև իմ գործառույթի մեջ դա չի եղել եւ իմ գործառույթի մեջ որպես վարչարար, որպես մարդ, որ պետք է հանրային հերոստանգերության վարչական հատվածը կառավարի, ես դա իրականացրել եմ։ Ինչ վերաբերում է լրատվականին, դուք ասացիք, այո, շատ փոփոխություններ են հիմա տեղի ունեցել։ Լրատվական ծառայություն հիմա ամբողջությամբ լուսաբանում է, չէ՞, մեր ղեկավարը։ Հիմա ինչու է լուսաբանում միջոց։ Նիկոլ Փաշինյանը։ Այնքան կուզեմ, որ դուք դա հարցնեք մեր լրատվական ծառայության ղեկավարին, ինչ փոխվել է։ Խնդրում եմ, ես ես ուզում եմ ասել, չէ՞ որ ներողություն, ձեր չի հետաքրել, ձեր ղեկավարած հիմնարկի մի բաժնի ղեկավարը ցույց է տալիս բաներ, որոնք քննադատվում են հանրության կողմից։ Հիմա եթե էրոտիկ ֆիլմ ցույց տալ դուրեր ընթացում, դա նորմալ է համարվում։ Էրոտիկ ֆիլմ ցույց տալու գործառույթը հանրային հերոստանգերության կամ հոլովակ, դա պատկանել է հանրային հերոստանգերության տնօրենի գործառույթին, ես դա ցույց չեմ տալ։ Հիմա ես ուզում եմ ձեզ ասել հետևանը։ Դուք ուզում եք կտրվել այն իրականությունից եւ կտրվել այս իրականությունից։ Մենք հայլուրի իրականությունից հրաշալի է, դուք արդեն կտրվել եք, սիրելիս, դուք այսօր կտրվել եք հայլուրի իրականությունից, ինչպես ասում եք, հայլուր չի։ Ես երբ որ ընդունվել եմ աշխատանքի, դրանից հետո դա եղել է առաջին ալիք, հիմա օրակարգ է որպես այդպես։ Դուք իրավացի եք ներողություն, հիմա ուզում եմ ձեզ ասել մի բան։ Տեսեք, այսօր երբ որ օրակարգը լուսաբանում է, չէ՞ որ այսօր լուսաբանում են մեր իշխանություններին։ Այսօր իշխանություններին է, չէ՞, լուսաբանում, չի լուսաբանում։ Այսինքն հենց իշխանության դարը Արշավյանի ինչ բարկություն արտահայտեց երբ որ մենք հիմա հիմա եկեք կողմնորոշենք, ինչ անենք, մենք լուսաբանենք իշխանությունների թե դուք միշտ առաջ իշխանությունը դուք դառնայիք հանրության հանրային իրադարձություն։ Հրաշալի է, ես ձեզ ուզում եմ ասել մի հարցում շնորհակալություն եւ իրավապահ, ես իրոք որպես վարչարար, ես իրոք վարչարար եմ, այսինքն շատ ստեղծագործական հարցերում եմ, կա ստեղծագործական խորհուրդ եւ այլն, դուք պիտի հասկանաք հերոստատեսության գործադիր տնօրենի ֆունկցիան, դա ստեղծագործական շատ հարցերում զբաղվել է, չէ՞, դա լրատվությամբ զբաղվել է, չէ՞, այլ ընկերության գործունեությունը կատարյալ ապահովել է, աշխատակիցների հավասար պայմաններ ապահովել է, ֆինանսական բոլոր հոսքերը ճիշտ կառավարել է եւ այլն եւ այլն։ Հավատացնում եմ ձեզ, ես իմ գործառույթները այդ առումով արել եմ հրաշալի։ Հիմա դուք առաջադրեցիք եւ ես ձեզ շատ շնորհակալ եմ մի հարցում, որ դուք հիմա նոր մոտեցում եք ի հայտ բերել։ Հուսամ այս ամենը բոլորս ենք լսում, նաեւ մեր խորհրդի նախագահ, որը եւս իմիջայլոց կկիսում է այս կարծիքը։ Մենք կփորձենք լրատվական ծրագրի հետ կապված մեր բոլոր դիտարկումները եւ տարբերությունները իրականացնել արժանույնս։ Չէ՞ որ դուք հենց նոր ասացիք ամեն ինչ փոխվել է։ Ինչու դուք ուզում եք փոփոխությունները իրականացնել։ Ես աշխատում եմ 4.5 տարի հանրային հարստանգերությունում։ Եվ ուզում եմ ասել, եթե մեր իրականությունում մեր իշխանությունները այսօր արձանագրում են, որ յուրաքանչյուր փոփոխություն պիտի գնա միտված լինի դրականին եւ ոչ թե թշնամանքի եւ այլն, սիրելիները, շատ շնորհակալ եմ, թույլ կտաք հիմա մենք փորձենք այդ իրականացնել։ Այսքան ժամանակ թույլ չեն տվել ձեզ, բաղադրիչ 26-ից ցուցում եղել է։ Ինձ որպես Մարգարիտա Գրիգորյան երբեք ոչ չեմ կարող պատասխանել լրատվական ծառայությանները մինչեւ հերարձակվելը բաղադրիչ 26-ից։ Ես սիրելիս հանրային հերոստանգերության տնօրենն եմ եւ ոչ թե լրատվական կանցարայության ղեկավարը, ես չեմ կարծում, որ դա անցել են, ինձ Բաղրամյան 26-ից որևէ անգամ հանձնարարականներ չեն եղել։ Իսկ մեկնաբանեք այն ձեր աշխատակիցների, հիմնականում լրատվական բաժնի աշխատակիցների այն կարծիքները, մասնավոր զրույցներում նրանք ասում են, որ շատ լավ է արդեն Բաղրամյան 26-ից որևէ ցուցում ունենք եւ ազատ աշխատում ենք։ Դե գուցե իրենց էլ պետք է հարցնել եւ իրենցից այդ հարցի պատասխանը ստանալ, եթե այլ հարցեր չկան լրատվական կողմից։ Իշխանություններից անցնենք սասացումների։ Ես ներողություն կխնդրեմ, ես քաղաքական գործից չեմ, իմ կարծիքը այդ առումով չեմ ուզում ասել։ Ինչ վերաբերում է լուսաբանումներին, ես տեսնում եմ, որ մեր եթերում դրանք լուսաբանում են։ Հայաստանում իրողությունները փոխվել, հին համակարգը հեռանում է, մարտիկ են հեռանում, ինչու է հանրայինի ղեկավարությունը շարունակում մնալու։ Որովհետեւ կարծում եմ, որ հանրայինի ղեկավարությունը չի արել որևէ անամոթ, որևէ վատ, որևէ սխալ գործողություն։ Ես կարծում եմ, որ ես 5 տարի ազնիվ աշխատել եմ եւ կարծում եմ իմ ղեկավարը եւս, ես կարծում եմ, որ մենք չափազանց շատ բաներ ենք փոխել, կներ եք, էլի սենց հենվում եմ ուղակի, դեմ չեք, չէ՞։ Չափազանց շատ կարևոր բան գործառույթներ ենք մենք իրականացրել։ Շատ եմ ուզում խնդրեմ ձեզ բոլորը այսօր ներողություն, անվստահություն, իսկ դուք ինչ գիտեք իմ գործողությունները, որպես ինձ։ 2 միլիարդ ինչ եղավ այդ դեպքում։ Ես լավ չհասկացա այստեղ։ Նորից հիմա այս հարցին պատասխանեմ, երկրորդը անցնեմ այդ հարցին։ Ես կարծում եմ, որ մենք այնպես ենք աշխատել, որ կարող ենք շարունակել մեր գործունեությունը, եւ ես խնդրում եմ, որ դուք այսօր նայեք հանրային հերոստանգերությունում, ես մտածեցի,
որ դա վաղուց էր պետք անել, իրավացի օրեն վաղուց էր պետք անել, մենք պատրաստել ենք մի փոքրիկ հոլովակ, որը շատ փոքրիկ, որտեղ որ ցույց է տալիս 4 տարի հանրային հեռուստաընկերությունը ինչ գործունեություն է ծավալել։ Գիտեք, երբևէ չի կարելի ասել, նախորդը լավ է եղել, հաջորդը վատն է, եւ այլ եւ այլ, պետք է յուրաքանչյուր փոք արդյունք ունենա եւ իր գործը ցույց տա, արդյունքը։ Արդյունքը ո՞նն է։ Հանրային հեռուստաընկերության արդյունքը հետեւյալն է. 14 թվականին անալոգային հեռուստաընկերություն ունենալով ոչ մի HD կամերա, այսօր հանրային հեռուստաընկերությունը ունի հրաշալի HD անալոգային հեռուստաընկերություն եւ ներողություն։ Ապրիլյան պատերազմին, երբ որ մենք բոլորս միասին էինք, հանրային հեռուստաընկերությունը միակն էր, որ Euronews-ին, CNN-ին, BBC-ին բոլոր հեռուստաընկերությունների համար ապահովում էր իր տեխնիկայով, իր աշխատակազմով ամբողջ ուղիղ հեռարձակումը։ Ես դες հասկանում եմ, դուք չեք ուզում ընդունել այն լավը, որ կա։ Դուք չեք ուզում ընդունել այն, ինչ որ տեղի ունեցել։ Դուք չեք ուզում ընդունել, որ հանրային հեռուստաընկերությունը ներողություն։ Եկեք դուրս գանք փողոց, չէ՞ որ հանրային հեռուստաընկեր այդ փողոցի մարդիկ, ովքեր որ ձեր հետ հիմա պիտի խոսեն, չգիտեն, որ հանրային հեռուստաընկերությունը ունի արխիվի հրաշալի ծրագիր, 1.3 միլիոն դոլարի մենք ենք իրականացրել այդ ծրագիրը։ Բայց ես ձեզ լրատվականով պատասխանեցի, ձեզ երկիրը։ Դուք չի եք ակտիվ, երբ որ քաղաքացին միացնում է հեռուստացույցը եւ տեսնում է, որ մի վարկյան ներողություն, այստեղ կարող է ստոպացնել։ Քաղաքացին միացնում է հեռուստացույցը եւ տեսնում է հավատի խորհրդավորուղին, որը պատմում է եւ երեխաներին ներկայացնում իր կրոնի պատմությունը։ Մեր մեծերի Թումանյանի, Չարենցի, Սահակյանի բոլորի մասին, բոլոր հաղորդումներ, ես ձեզ թվարկում եմ այս հաղորդումները, որովե կոռուպցիոն մեխանիզմների բացահայտման։ Գիտեք, ես դատավոր չեմ, ես դատավոր չեմ եւ ես դատական որևէ, ես դատավոր չեմ եւ չեմ ուզում որևէ մեկին դատել։ Պատասխանեմ ձեր 2 միլիարդի հարցին եւս ու գնամ, եթե թույլ տվեք, որտեղ ինձ հանրայինում սպասում են, թույլ տվեք մարդը 3 ժամ հարցա տվել։ Մի բան հարցում եմ, եկեք, կարող եք ասել, ես որպես լրագրող Ազատ Մամուլի, ինչու կարող եմ ես թույլ տալ քննադատել Սերժ Սարգսյանին եւ իշխանություններին, այդ թվում այսօրվա իշխանություններին, իսկ հանրային հեռուստատեսությունը, որ ավելի ազատ պետք է լինի ամբողջ հանրության։ Իսկ չէ որ դուք ասում եք, որ դա Ազատ Մամուլ է, այսինքն եթե դուք քննադատ, իհարկե, եթե դուք գնահատում եք, որ պիտի իրեն քննադատեք, եթե մեկ ուրիշը գնահատում է, որ չի տեսնում քննադատել, եթե մեկ ուրիշը չի տեսնում, ուրեմն Ազատ Մամուլ չէ։ Բայց դու տարիներ շարունակ չեք տեսել, տարիներ շարունակ այլ լրատվամիջոցներ տեսել են քննադատել, դու ոչինչ չես տեսել։ Ես եւս մեկ անգամ պատասխանում եմ ու այս հարցին էլ չեմ հանդրադառնա։ Բոլորին շատ հարգելով եւ ձեր բոլոր հարցերին խորապես հարգանքով վերաբերելով կրկնում եմ հետեւյալը։ Ես լրատվական ծառայության մասով պատասխանատվություն չեմ գրում եւ չեմ պատասխանում այդ հարցերին։ Այս պահից սկսած հանրային հեռուստաընկերությունը իր քաղաքականությունը դուք գիտեք, տեսնում եք ինչպիսին է եւ դուք տեսնում եք այն ինչ կերպ է ի հայտ գալիս եւ հանդես գալիս։ Ինչ վերաբերվում է այլ հարցերին, 2 միլիարդի չնայած բոլորին նրան, ես մի բան խնդրեմ, էլի ժողովուրդ, բոլորս հայ մարդիկ ենք, չէ՞։ Հիմա չէ, հայ ենք, չէ՞, բոլորս։ Ոչ նորմալ մարդիկ ենք, չէ՞։ Այլ կասկածներ չկա։ Ինչի օրինակ, երբ որ պատասխանում են այդ հարցին բազմաթիվ մարդիկ, անգամ ստուգող կառույցները, որ չկա հափշտակում, չկա անարդյունավետ վատնում եւ խախտում բառը կարող է իրավական լինի, չէ՞, որ եթե ես հիմա հրեմ, սա էթիկայի կանոնի խախտում է, բայց խախտում է։ Ինչն է հարգելիներս, որ դուք անպայման ուզում եք, որ ես ամենավատը լինեմ կամ հանրային հեռուստաընկերություն, ինչու եք ուզում, որ դա ամենալավը լինի։ Հրաշալի է, ես դες պատասխանում եմ, 2 միլիարդի սեվակ անարդյունավետ վատնում, անարդյունավետ ծախսում, անարդյունավետ որևէ բան չի արվել, արվել է հետևյալը։ Նորից ձեզ բացատրեցին ֆինանսների նախարարը, իր օրինակով բացատրեմ, տեսեք, տարիներ շարունակ ձևակերպում է տեղի ունեցել, օրինակ բյուջեի մեջ այսպիսի տեղ կա գրենական պիտույքների եւ հագուստի, դեպես է կոչվում այդ տողը բյուջեում, ես հագուստի տողը, որ բեմական եւ այլնի, ուրիշ տեղ եմ գրել, այս մի դեպք։ Երկրորդ դեպքը, հանրային հեռուստաընկերությունը եկող տարվա բյուջեի համար արդեն բյուջեն ներկայացրել է կատարողական, ինչ պիտի անի։ Այս արանքում, այ հենց հիմա մեր մոտ մի կամերայ է շարքից դուրս եկել, ես այդ շարքից դուրս եկած կամերայի համար դեռ բյուջե չէի գրել։ Առաջ երբ որ շարքից դուրս էր գալիս տեխնիկան եւ այլ, ես այս գումարի սահմանում, որը առկա է, կա 5 դրամ,
Այս գումարը նախատեսված էր կամերայի համար, 5 դրամը, որը որ արկա է, անհրաժեշտ է, ասենք ձայնային վահանակի համար, ես այս 5 դրամը օգտագործում էի ձայնային վահանակ գնելու համար, հաջորդ ամիս համակարգիչ գնելու համար, որտեվ ամիսներով բաժանված է։ Ես հետո իմացա, որ պետք էր անպայման յուրաքանչյուր այդ կարգի տող ֆինանսների նախարարությանը տեղյակ տողի փոփոխությունը հետո անել։ Հիմա ես տողերի փոփոխությունները անելուց միշտ տեղեկացրել եմ իմ ղեկավար մարմնին, խորհրդին, գրավոր բոլոր համաձայնություններով։ Բայց եւ այդ ամեն ինչը գնացել է նաեւ ֆինանսների նախարարություն։ Մենք ընթացքում տարիների այդպիսի դիտողություններ չենք ստացել։ Բայց այս անգամ պարզ է դարձել, որ այդպիսի դիտողությունները կան եւ արկա են։ Բոլոր այդ կարգի դիտողությունները ուղղվել են, բոլորը բացարձակապես։ Ինչ վերաբերում է 183 մասին, 183-ին։ Լավ, ժպտում նկարելու համար։ Բոլորը կարող են ժպտալ։ 183 միլիոնը, եթե վերադարձվել պետական բյուջե։ Կան էլի հարցեր։ Ոչ լրատվականի մասով։ Տիկին Նիկոլյան, ինչ ըստ ձեզ ինչու է այսպես շրջանառության մեջ մտել ՀՄԵԿ-ի Հայաստան, հա, այդ խոսքը, եւ դուք ՀՄԵԿ-ի Հայաստան ասելով ինչ եք հասկանում։ Ես անկեղծ ասած չգիտեմ, որ այդպիսի շրջանառություն կա, եւ ես գիտեմ, որ ես, որ իր կյանքի տարիների բազմաթիվ ընթացքներում հնարավորություն է ունեցել ամենատարբեր տեղերում, երկրներում ապրել, աշխատել, առաջարկներ ստանալու, դեռ ապրում է Հայաստանի Հանրապետությունում, Երջանի Կետրյանից, շատ սիրում է իր երկիրը եւ ապրում է այստեղ։ Չգիտեմ այդ ինչ արտահայտություն է, անկեղծ ասած։